Դասարվեստ կրթամշակութային ծրագիրը արդեն երկրորդ տարին իրականացվում եւ կրթության գիտության մշակութային սպորտի նախարարության կողմից առաջարկ եղավ ծրագիրը շարունակելու, իհարկե դա շատ ոգևորիչ էր մեզ համար նույնպես։ Մենք մեծ ոգևորությամբ ու եռանդով լցվեցինք աշխատանքին։ Ստեղծվել էր թիմ, որը պետք է մշակեր ծրագրերը։ Յուրաքանչյուր տարիքային խմբին համապատասխան ծրագիր։ Եվ միևնույն ժամանակ այդ ծրագիրը պիտի հասանելի լիներ երեխաներին։ Աշխատանքների ընդունումն իհարկե ասում եմ բավական հետաքրքիր եւ բավական բարդ գործ էր, որտեղ մենք պիտի ընտրենք լավագույն ստեղծագործություններից եւ ստեղծագործություններ, որոնք կլինեին եւ ներկայանալի եւ ուսուցողական, նաեւ աշակերտներին ուսուցանելու։ Ինչ է արվեստը, ինչ է պատկերասրահը եւ ինչ է ընդհանրապես մշակութային արժեքը։ Ինչ վերաբերում է առարկաների տեղափոխմանը, արգերը կարելի ասել գրեթե զմծվում են եւ հատուկ մեքենայով արդեն ոստիկանական ուղղությամբ տարան Հայաստանի տարբեր մարզե տարբեր բնակավայրեր։ Հետաքրքիր էր նաև ճանապարհը, ամեն մի մարզ մեկնելու ճանապարհը, որը նորովի մեզ ցույց էր տալիս մեր երկիրը, եւ յուրաքանչյուր մարզի երեխա իր հետ բերում էր այնպիսի հատկանիշներ, այնպիսի արձագանք, որը բնորոշ էր այդ տարածաշրջանին, սա էլ մեզ համար բացահայտում էր։ Բնականաբար երեխաները, երբ որ տեսնում են ոստիկանական ուղղությամբ գալիս է ինչ-որ մեքենաներ, մեքենաների վրա էլ ինչ-որ լոգոտիպեր կան, հետաքրքրությունը շատ մեծ էր եւ բոլորը ցանկանում էին ներկա լինել, տեսնել թե ինչ է կատարվում այդտեղ։ Իսկ եթե տեսնում ես երեխաների, որոնց աչքերը փայլում են, հա, եւ դու հասնում ես իրենց դպրոց ու անկած տեսնում ես, որ անգամ պատուհաններից էստես բոլորը դուրս են թափել, այսպես իրենց հայացքներով, իրենց բղավոցներով քեզ ողջունում են։ Սա աննկարագրելի էմոցիաներ, աննկարագրելի տպավորություն է թողնում։ Յուրաքանչյուր ծրագիր ուներ երկու բաժին, շատ կարևոր բաժիններ։ Ինֆորմացիոն բաժին եւ իհարկե ինտերակտիվ հատված, որտեղ կարող էին նկարել կամ այդ աշխատանքներից որևէ մեկը, որը որ իրենց շատ դուր է եկել, կամ իրենց երևակայության մեջ եղած որևէ պատկեր։ Եվ այդ ազատության մեջ երեխաները փորձում էին պատկերել հիմնական ու մեծ մասը իրենց երևակայած աշխարհը, ու դա ամենահետաքրքիրն էր։ Եվս մեկ անգամ հաճելիորեն զարմացրեցին, ինչի, քանի որ դպրոցից դպրոց մենք տեսնում ենք, որ երեխաները բավական ինֆորմացված են։ Եվ զարմանում ենք նաև այն թաքնված տաղանդների վրա, որոնց հայտնաբերում էինք ամեն մի դպրոցում, անգամ իրենց տվյալներն էինք վերցնում, որ այդ կազմակերպենք, որովհետև մենք անպայման կոնտակտներ ենք փոխանակում այդ կամուրջը, որ կար այս դասարվեստի, հա, գծածկարծում եմ դրամաբանական էր ու իր արձագանքները, իր հետքերը ունենա հետագայում։ Երեխաների մոտ ձեռնունա ինչ էին գնում, տանում էին փոքրիկ հուշանվերներ պատկերասրահից, որպեսզի հետո նրանք նույնպես հիշեին այդ հետաքրքիր օրը։ Մենք դարձանք պարզապես այս ծրագրի, չգիտեմ, գերիները ասեմ, թե պարզապես այս ծրագրով հիացած մարդիկ, որոնք չէին սպասում, ես ստացվեց այն, ինչ սպասվածից ավելին է։ Բնականաբար շատ ուրախալի եք, քանի որ մենք տեսնում ենք, որ իրական ծրագիրը արդյունք տվել է։